Սիրելի հեռուստադիտողներ, հիմնակարի հերթական հաղորդումը նվիրված է ժողովրդական խնդիրներին։ Մեր օրերում տվյալ ոլորտում ստեղծված ծանր իրավիճակը կարելի է բնութագրել որպես մարտահրավեր ուղղված մեր երկրի ազգային անվտանգությանը։ Ահա այս խնդիրների շուրջ մենք պատրաստվում ենք խոսել մեր այսօրվա փորձագետների հետ։ Թույլ տվեք միանգամից ներկայացնել նրանց։ Այսօր մեզ հյուրընկալել են Նորավան գիտակրթական հիմնադրամի տնօրեն պարոն Գագիկ Հարությունյանը և Նորավան գիտակրթական հիմնադրամի խորհրդական պարոն Սամվել Մանուկյանը։ Ողջույն պարոնայք, բայց միջ մեր նյութի քննարկման առաջադառնալ առաջարկում եմ դիտել փոքրիկ տեսանյութ, այնուհետև կվերադառնանք տաղավար և քննարկենք նյութը։ Ազգաբնակչության տեսությունն ու քաղաքականությունը մշակում է ժողովրդագրությունը։ Այն ուսումնասիրում է քաղաքի, մարզի, երկրի, երկրագնդի բնակչության վիճակն ու շարժի հեռանկարները։ Ժողովրդագրությունում ինքնուրույն նշանակություն ունի ընտանիքի ձևավորման, զարգացման և անկման պրոցեսը։ Չնայած դեմոգրաֆիական պրոցեսներն առանձին մարդկանց կյանքում կատարվող իրադարձությունների արդյունք են, ժողովրդագրությունը դրանք ուսումնասիրում է որպես մասսայական պրոցեսներ։ Բնակչության զարգացման օրինաչափությունները ձևավորվում են բուն ժողովրդագրական գործընթացների, պատմականորեն հանդես եկող ու տվյալ պահին ինքնուրույն գործող երևույթների և հասարակության սոցիալ-տնտեսական պայմանների ազդեցության ներքո։ Բնակչության աճի գործոնների դերի բացահայտման ու գնահատման հիման վրա կարելի է ուրվագծել և ընդհանուր առմամբ կանխատեսել Հայաստանի բնակչության ժողովրդագրական պատկերը երկարատև հեռանկարի տարբեր փուլերի համար։ Խորհրդային միության փլուզումից հետո Հայաստանի Հանրապետության բնակչության թիվը նվազեց մի քանի 100,000-ով և ներկայումս կազմում է մոտ 3 միլիոն։ Այս իրողությունն ավելի քան մտահոգիչ է և այն պետք է ընդունել որպես Հայաստանին ուղված ներքին մարտահրավերներից թերևս ամենագլխավորը։ Ի թիվս այլ հանգամանքների, որոնց կարևորությունը նույնպես չպետք է անտեսել, բնակչության նվազումն առաջին հերթին պայմանավորված է արտագաղթով։ Երևույթի պատճառները բազմաբնույթ են, սակայն որոշիչը երկրում ստեղծված սոցիալ-տնտեսական իրավիճակն է։ Պետք է նշել նաև, որ մեր երկրից կատարվող միգրացիոն հոսքերը համապատասխանում են միգրանտների ընդունված 4 տիպերին՝ մշտական, սեզոնային, երկարատև ու կրթական։ Մեր երկրում վտանգավոր չափերի է հասնում նաև ուրբանիզացման մակարդակը, ինչպես նաև բնակչության ծերացումը և ծնելիության ցածր ցուցանիշը։ Այսպիսով, պետության զարգացման համար ժողովրդագրության խնդիրները առաջնահերթ են և ժամանակն է ոլորտում ստեղծված խնդիրներից խուսափելու համար իրականացնել ժողովրդագրական հստակ և նպատակային քաղաքականություն։ Այսպիսով, պարոնայք, գաղտնիք չէ, որ իրապես մեր երկրում ստեղծված է ծանր իրավիճակ։ Պարոն Հարությունյան, հարցս առաջի ու ցանկանում եմ հղել ձեզ, այդ կոնկրետ ինչպես կբնութագրեք ստեղծված իրավիճակը և որն է այն հիմնական պատճառները, որի արդյունքում մեր երիտասարդ հանրապետությունում ժողովրդագրական բնագավառում կան նման խնդիրներ։ Կա փաստեր, որոնց դեմ դժվար է գնալ, և դա հիմնական փաստը նա է, որ ԽՍՀՄ փլուզումից հետո։ Գագիկ Հարությունյան 1980-ից 2001 թվականներին եղել է քիմիական ֆիզիկայի ինստիտուտում լաբորատորիայի վարիչ, ֆիզիկայի կառավարման պրոբլեմների ինստիտուտի փորձարարական գործարանի տնօրեն, հայ-հոլանդական Sun Energy ընկերության տնօրեն։ 1994-ից 2004 թվականներին եղել է Գոլս Արմենիի թերթի քաղաքական մեկնաբան, Globe News գործակալության վերլուծական խմբի ղեկավար։ 2003-ից Նորավանք գիտակրթական հիմնադրամի գործադիր տնօրենն է, 21-րդ դար և Globus ամսագրերի գլխավոր խմբագիրը։ 42 հոդվածների և պատենտների հեղինակ քիմիական ֆիզիկայի բնագավառում, 8 գրքերի համահեղինակ, 2 մենագրության, շուրջ 600 հոդվածների և հրապարակումների հեղինակ ազգային ու տեղեկատվական անվտանգության բնագավառում։ Մեր բնակչությունը նվազել է ավելի քան 5 միլիոնով և այսօր կազմում է մոտ 3 միլիոն։ Պատճառները բազմաթիվ են։ Կարելի է տարբեր պատճառներ գտնել, հիմնավորումներ գտնել, բայց կա մեկ հիմնական պատճառ։ Դա մեր սոցիալ-տնտեսական իրավիճակն է հանրապետության և ցավոք այդ ցուցանիշով մեկ շնչին ընկնող համախառը ներքին արտադրանքի ցուցանիշով Հայաստանը այսօր զբաղեցնում է աշխարհում տարբեր մոտեցումներ կան տարբեր հաշվարկային ձևեր, բայց ամենալավատեսականի դեպքում զբաղեցնում է 115-րդ տեղը աշխարհում։ Սա նշանակում է, որ նման հանրապետություններին բնորոշ է արտագաղթը։ Եվ հիմնական պատճառը արտագաղթի դա նաև որ սոցիալ-տնտեսական
իրավիճակը լավ չի։ Կան բազմաթիվ մոտեցումներ այս խնդրին։ Մի շատ հեղինակավոր կառույցի զեկուցավորում ես կարդացի, որ ամեն ինչ նրանից էր, որ եղավ սպիտակի երկրաշարժը։ Բայց ամեն տարի, եթե դիտարկում ենք, մոտավորապես նույնքան ժողովրդագրական առումով, չհամատելով ողբերգությունը, նույնքան մարդ լքում է Հայաստանը, այսինքն դրանք հիմնավորված չեն։ Այսինքն եղած մեթոդները, որով փորձում են առնել արտագաղթի դեմը, թերևս էֆեկտիվ չեն, որովհետև այլ եզրաբանություն է դրված, այլ մեթոդաբանություն է դրված այդ հաշվարկների մեջ։ Մասնավորապես շատ մեծ ուշադրություն են դարձնում տարբեր սոցիալական խնդիրներին, բժշկական խնդիրներին, առողջապահական խնդիրներին, ամեն ինչ ճիշտ է, ամեն ինչ լավ է, բայց ոչ մեր պարագայում։ Դրանք երկրորդական խնդիրներ են և պետք է առողջապահության բնագավառում դրանով զբաղվեն, սոցիալական ապահովության բնագավառում դրանով զբաղվեն։ Ինչու՞, որովհետև Հայաստանը պատերազմող, կիսապատերազմող երկիր է, և մեր տրամաբանությունը պետք է ելնի դրանից, և այդ առումով մենք գտնում ենք, որ ամենաառաջին և գլխավոր մարտահրավերը, ներքին մարտահրավերը մեր հանրությանը, Հայաստանին ընդհանրապես, դա իհարկե արտագաղթ է և բնակչության նվազումը։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ավելացնելու բան ունեք խնդրի հետ կապված։ Այսօրվա ժողովրդագրական վիճակի վատարացման երկու հիմնական գործոններ են. առաջին արտագաղթը, երկրորդը ծնելիության ցածր մակարդակը։ Արտագաղթը, ինչպես պարոն Հարությունը ասաց, կախված է ապա արդյունաբերականացված վիճակից Հայաստանի։ Սամվել Մանուկյան, Նորավան գիտակրթական հիմնադրամի խորհրդական սոցիոլոգիական գիտությունների թեկնածու, 1979-ից 90-ականներին դասավանդել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտում, կատարել է գիտական աշխատանքներ արհեստական բանականության ոլորտում։ Վերջին 15 տարիների ընթացքում զբաղվում է սոցիալական և քաղաքական պրոցեսների մաթեմատիկական մոդելավորմամբ։ Հայաստանում այսօր գործազրկությունը մոտ 17-18% է, տապանվում է այդ կարգի թվերի միջև։ Վերջին 10 տարիների ընթացքում եղել է մոտավորապես նույն մակարդակի մի քիչ ավելի։ 10 տարուց ավել առաջ գործազրկության մակարդակը համարում էր 28-30%, կտրուկանկումը տեղի ունեցել այն պատճառով, որ գործազուրկի սահմանումն է փոխվել ազգային վիճակագրական ծառայության հրապարակումներով, այդ պատճառով 28-30-ից իջել ենք 18-20-ի։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ աշխատել ցանկացող, աշխատանք փնտրող մարդկանց այդ 18%-ը պարզապես ավելորդ են։ Կան գործազրկության տարբեր սահմանումներ, երկուսի մասին խոսենք, մեկը կոչվում է ֆրիկցիոն գործազրկություն, երբ մարդը դուրս է գալիս իր աշխատանքի վայրից, պարզապես փոխում է իր աշխատանքը, ասենք տաքսի սերվիսից դուրս է գալիս, ուրիշ տաքսի սերվիսում ընդունում է աշխատելու 2-3 շաբաթվա ընթացքում։ Եվ կա այսպես կոչված կառուցվածքային գործազրկություն, շատ գեղեցիկ բառ է, բայց շատ ծանր բան է նշանակում։ Սա նշանակում է, որ Հայաստանի տնտեսությունը ինքը ունակ չէ կլանելու այնքան աշխատուր, ինչքան Հայաստանում կա։ Սա նշանակում է, որ մարդիկ ավելորդ են և ավելորդ էլ կմնան։ Քանդեր տնտեսությունը չի դարձել այնպիսին, որպեսի կլանի այդ մարդկանց։ Եղավ, շնորհակալություն, ես գիտեմ, որ Նորավան գիտակրթական կենտրոնը 2014 թվականին ժողովրդագրական խնդիրներին նվիրված լայնածավալ մի հետազոտություն է կատարել։ Պարոն Հարություն, կներկայացնեք այդ հետազոտությունը, ինչու սկսեցիք, որն է նպատակը, դա ձեր նախաձեռնությունն էր, թե ոչ, և ինչ արդյունքների հանգեցիք գործնական հատկապես բնագավառում, մեր որ կարող է մեր պատկան մարմիներին կիրառական նշանակության հարցում օգտակար լինել։ Ես միանգամից ընդգծեմ այն փաստը, որ մենք առաջարկել ենք ոչ ստանդարտ մոտեցումներ խնդրին, և այդ ոչ ստանդարտության գաղափարը ընկալվել է այդ նախագիծը աջակցող սոցիալական ապահովության և աշխատանքի նախարարությանը և անձնապես նախարար Արտեմ Ասատրյանը, և այդ աջակցությամբ է, նրանց աջակցությամբ է կատարվել հետազոտությունը, դա մենք շեշտենք, և անցնեմ բուն հետազոտությանը, հիմնականում նաև, որ ես արդեն նշեցի, որ մենք փորձել ենք խնդիրը տեղափոխել ազգային անվտանգության դաշտ։ Եվ այդ առումով փոխվում է ամբողջ եզրաբանությունը, ամբողջ մոտեցումները, մասնավորապես, մենք պետք է իմանանք մի փաստ, որ ներկա տեմպերը արտագաղթի և բնակչության նվազման հանգեցնելու են նրան, որ
ոչ ավել քան մեկ տասնյակ տարի հետո Հայաստանի բնակչությունը կազմելու է մոտավորապես 2 միլիոն մարդ։ 2 միլիոն մարդը բավական չէ, որպեսզի մենք ունենանք մարդունակ բանակ մեր սահմանները պաշտպանելու համար։ Նկատեմ, որ ավանդական մեթոդները նույնպես շատ կարևոր են, ծնելիություն, բժշկություն եւ այլն, օրինակ նման մոտեցումներ են իշխում մերս Բալտիկա երկրներում, Բալթյան հանրապետություններում։ Այնտեղ բնակչությունը ահավոր նվազել է, բայց իրենք արտաքին սպառնալիքներ չունեն։ Եվ դա իրենք կարող են իրենց թույլ տալ հիմնականում բնակվել Եվրոպայում, այնտեղ տարբեր աշխատանքներ կատարել, նույնպես իրենց ինտելեկտուալները, մտավորականները ծանր են տանում այդ փաստը, բայց դրված չի լինել կամ չլինելու հարցը ինչպես մեր մոտ։ Եվ այդ առումով դիմելով այդ եզրաբանության, այդ մեթոդաբանությանը, ազգային անվտանգությունը ընդունված, մենք առաջարկել ենք, որպեսզի ողջ ոլորտը, ժողովրդագրական ոլորտը համարվի կրիտիկական կառուցված, կրիտիկական ոլորտ, որից մեծապես կախված է համաձայն ազգային անվտանգությունը ընդունված եզրաբանության ամբողջ ռազմավարությունը, ամբողջ կեցությունը այս կամ այն երկրի կամ հանրության։ Եվ այդ առումով մենք գտնում ենք, որ այո, Հայաստանում քրիտիկական ոլորտ է ժողովրդագրությունը, եւ ելել ենք այն փաստից, որ ընդհանրապես պետք է ուսումնասիրել պատճառները, այդ թվում նաեւ ուսումնասիրություն են կատարել, ինչու այսպես ստեղծվեց, նաեւ որ Հայաստանը, ինչպես նշեց Սամվելը, դեինդուստրիալիզացված երկիր է, ոչ թե հետ ինդուստրիալ երկիր, դեինդուստրիալիզացված երկիր է։ Եվ դրա փաստերը նրանք են, որ հարյուրավոր գործարաններ են փակվել, հարյուրավոր ինստիտուտներ են փակվել, եւ էապես փոխվել է հանրության կառուցվածքը։ Այսինքն մենք ոչ միայն հանրությունը նվազել է թվային, հա, թվային տվյալներով, այլ նաեւ որակական փոփոխություններ են տեղի ունեցել։ Առաջին հերթին նվազել են այսպես կոչված որակյալ պրոֆեսիոնալները, որոնք կարողանում էին ինչ-որ մի բան շատ որակյալ անել, սկսած բարձագույն մասնագետ խառատից, վերջացրած ականավոր գիտնականով։ Այդ համամասնությունը, որը խորհրդային տարիներին մոտավորապես 1 միլիոնի էր հասնում նման մարդկանց թիվը մեր հանրությունում, այսօր մոտ 10 անգամ համաձայն փորձագիտական գնահատականների նվազել է։ Դրիվ պաշտոնական տվյալներով մեր մոտ 6 անգամ նվազել է գիտնականների, գիտաշխատողների թվականակը։ Սա մեզ հուշում է, որ ուրեմն խնդրի լուծումը դրված է հենց այս ոլորտում, հենց գիտատեխնիկական զարգացման, ինդուստրիալիզացման ոլորտում, և մենք փորձել ենք հետազոտությունները ուղղել այդ առումով, և այստեղ ես ուզում եմ հատուկ նշել, որ այս նման խնդիրները շատ քիչ են լուսաբանվում մեր տեղեկատվական տարածքում։ Մենք մի հետազոտություն ենք կատարել իդեոլոգիաները հայկական տեղեկատվական տարածքում, և աշխատանք բառը գրեթե այնտեղ չի շոշափում, և այս ուղղությամբ շատ կարևորում եմ մեր գործընկերների աշխատանքը, մասնավորապես Գոլս Արմենի թերթը, որտեղ մշտապես հետաքրքրվում են, ուսումնասիրում են գիտատեխնիկական ոլորտի եղած իրավիճակ։ Պարոն Մանուկյան, գիտեմ, որ դուք ևս համահեղինակ եք այդ հետազոտությանը, ի՞նչ գործնական առաջարկներ կան ստեղծված իրավիճակը շտկելու համար, ի՞նչ գործիքներ են առաջարկվում, չգիտեմ, այս ծանր իրավիճակից ելքեր փնտրելու ուղղությամբ։ Հիմնական առաջարկը հետևյալն է. պետք է վերաստեղծել Հայաստանում բարձր տեխնոլոգիական գիտատար արդյունաբերությունը։ Ընդ որում, դժվար է ենթադրել, որ այսօր Հայաստանում կարելի է ստեղծել 5-10 հազար աշխատող ունեցող գործարան, հետևաբար պետք է շեշտել փոքր և միջին գործարանների վրա։ Մենք հետազոտեցինք, թե ինչ պոտենցիալ այսօր կա Հայաստանում այդպիսի գիտատար գործարանների կամ գիտահետազոտական ինստիտուտների, դրանց մշակումների, որոնք կարող են արդյունաբերության մեջ ներդրվել։ Պարզվեց, որ դեռևս կան, մենք շատ կար ժամանակահատվածում գտանք 30-ից ավելի այդպիսի պրոյեկտեր, որոնք կարող են այսօր ներդրվել, դրանց մի մասը արդեն աշխատում են և հնարավոր է դրանք ընդլայնել։ Եվս փոքրիկ ջանքերը մենք կարող ենք գտնել ևս 30-40 այդպիսի պրոյեկտներ։ Յուրաքանչյուր այդպիսի փոքր գործարանում կարող է աշխատել 30-ից 50 մարդ։ Ինչով են դրանք կարևոր։
Քանի որ դրանք գիտատար են եւ բարձր տեխնոլոգիական, դրան ստեղծած արդյունքը շատ թանկ արժի։ Դրան ստեղծած արդյունքը այնպիսին է, որ հեշտությամբ կարող է արտահանվել տրանսպորտային մեծ ծախսեր չեն պահանջում։ Եվ ամենակարևորն այն է, որ այդպիսի փոքր գործարանները կարող են ունենալ շատ հզոր մուլտիպլիկատիվ էֆեկտ ոչ միայն իրենց շուրջը ստեղծելով իրենց սպասարկող այլ գործարաններ կամ ձեռնարկություններ, այլ շղթայական զարգացման, այո, ոչ միայն դա, բայց նաև այն, որ բարձր վճարվող աշխատատեղերում աշխատող մարդիկ պահանջարկ են ստեղծում փոքր բիզնեսի արդեն սպասարկման ոլորտում։ Օրինակ, հետահյուսությունները ցույց են տալիս հետևյալը. Այնտեղ, որտեղ ավելի բարձր են աշխատավարձերը, այնտեղ փոքր բիզնեսը, սպասարկման ոլորտի բիզնեսը ավելի լավ է իրեն զգում բոլոր տեսակետից։ Օրինակ, Սյունիքի մարզում, եթե վերցնենք Սյունիքի մարզը, ապա Կապանում փոքր բիզնեսը շատ ավելի լավ է իրեն զգում, քան Գորիսում կամ Սիսիանում։ Ինչու? Որտեղ Կապանում կան հանքարդյունաբերություն, որտեղ մարդիկ բարձր աշխատավարձեր են ստանում և փոքր բիզնեսը ունի ծավալվելու հնարավորություն։ Այ շատ հետաքրքիր նշեցի Կապանը, Երևանը, այդ, բայց չեք կարծում, որ Հայաստանի համաչափ տարածքի զարգացումը կամ չզարգացումը եւս վերել է նման խնդիրների, որտեղ մենք գաղտնիք չի, որ ունենք պարոնարացիա ուրբանիզացիայի բարձր մակարդակ եւ քաղաքային բնակչության թիվը գնալով ավելանում է, եւ բնակչությունը հենց աշխատանք փնտրելու համար նախ գալիս է քաղաքներ, եւ այստեղ խնդիրների բախվելուց հետո նոր լքում է երկիրը, եթե այստեղ չի կարողանում հարմարվել կյանքին։ Այ այդ ուղղությամբ կան տարվող աշխատանքներ, որպեսզի այս ուրբանիզացման մակարդակը այս աստիճանի չլինի, հատկապես նման փոքրիկ երկրի համար։ Միշտ մայրաքաղաքի խնդիրը ամենտեղ հիմնախնդիր է, բայց ես թույլ տամ ինձ մի փոքր այլ կերպ մոտենալ այդ հարցին, որտեղ խորհրդային տարիներին Հայաստանը իր ունեցած քաղաքային և քաղաքատիպ, այսպես ավաններ, այսպիսի անվանումով բնակավայրերով ավելի շատ նման քաղաքային քաղաքներ կային, քան Վրաստանում և Ադրբեջանում միասին վերցրած։ Այսինքն, այո, Հայաստանը արդյունաբերական երկիր է, ի տարբերություն մեր հարևանների, մոտ 14 նման կազմավորում կար, եթե չեմ սխալվում, եւ այնտեղ բոլորում ինչ որ չափով համաչափ զարգանում էր արդյունաբերական տեխնոլոգիական ոլորտը, եւ պատահական չի, որ մենք հենտրեցինք հենց տեխնոլոգիական ոլորտը, որովհետեւ դա ի տարբերություն նույն գյուղատնտեսության, որոնք նույնպես շատ կարևոր են, Քավլիչի դրա մասին չի խոսքը, նրանք այդ մուլտիպլիկատիվ էֆեկտը ունեն։ Եվ այստեղ խիստ կարևոր է հայեցակարգային մոտեցումը։ Որքան ինձ հիշում եմ, շատ հաճախ առաջին պլան էին մղվում այնպիսի մոտեցումներ Հայաստանի տնտեսության, ինչպիսին է սպասարկումը, ինչպիսին է տուրիզմը, մենք տեսնում ենք տուրիզմի հոյակապ հնարավորություններ ունեցող Հունաստանում ինչպիսին է իրավիճակը։ Այսինքն, տուրիզմը չունի այդ զարգացման ներուժը, որը բնորոշ է օժանդակող համակարգ։ Եվ դրա համար մենք ընտրեցինք, որ մեր ուրեմն զարգացման հիմնախնդիրը գտնվում է տեխնոլոգիաների զարգացման մեջ, եւ ուզում եմ եւս մի բան ասել այս կապակցությամբ, ավելի անգամ վաղ պատմությունում, դա նախորդ դարի 20-ականներն էր, երբ որ Հայաստանը սկսեց ղեկավարվել Ալեքսանդր Միասնիկյանի կողմից։ Նա լավագույնս հասկացավ, որ ամենակարևորը այդ, երբ որ ես ասում եմ, բնակչության կառուցվածքը, առաջնային խնդիրը դա էր, եւ նա հրավիրում էր Հայաստան մեր գիտնականներին, արվեստի գործիչներին, եւ այլն շտամանները, բոլորիս հայտնի է, եւ ի շնորհիվ դրա Հայաստանը կատարեց այդ վերելքը, եւ ի դեպ մոտ 2 անգամ պատերազմի երկրորդ համար մեծ հայրենականի հաշվի առնելով այդ հանգամանքը, միևնույնն է, աննախադեպ մեծացավ բնակչության թիվը Հայաստանում, եւ մեր առաջարկն է տեխնոլոգիաները զարգացնել եւ տեխնոլոգիաներում էլ զատել, որ տեխնոլոգիան ավելի այսպես լայն հասկացողություն է, ոչ միայն ինչ որ մի բան սարքելու, այլ նաեւ կան հումանիտար տեխնոլոգիաներ, կան այսպես կոչված սոֆտվերային ծրագրավորման տեխնոլոգիաներ, բայց արվում է, չէ՞, այդ ուղղությամբ քայլեր կան, միջազգային հեղինակավոր կառույցներ կան, որոնք մասնաճյուղեր ունեն, ստեղ արտադրում են։ Ես մի փոքր առաջ ընկնելով Սամվելից, ես հարցին էլ փորձեմ պատասխանել, այո, կան, եւ դրա իսկ պատճառով դա վերաբերում է սոֆտվերին, ծրագրային։ Այո, ծրագրային։ Եվ դրա համար մենք որոշեցինք, որ այնտեղ
այդ ոլորտում քչից շատից ինչ որ մի բան կատարում է, չնայած նույնպես կան բավական բաց հանգամանքներ, դա հիմնականում կախված է կրթության ցածր որակի հետ, որ այսօր ստանում են մեր բուհերում, եւ սա կարող է որոշակի խոչընդոտ հանդիսանալ հետագա զարգացման համար։ Մենք վերցեցինք այսպես կոչված նյութականացված տեխնոլոգիաները առաջի հերթին նյութականացված տեխնոլոգիաները, որտեղ ամենամեծ անկումն է ապրել մեր հանրությունը։ Եթե թույլ կտաք ես ավելացնեմ, ինչ վերաբերում է մարզային կամ տարածքների զարգացմանը, լիբերալ տնտեսական համակարգում ծայրամասերը չեն զարգանում, սա կանոն է, սա սկզբունք է, սա փաստ է, համաշխարհային փաստ, վերջին 300-400 տարիների ընթացքում ամբողջ աշխարհում այնտեղ, որտեղ եղել է լիբերալ տնտեսական համակարգ, ծայրամասերը չեն զարգացել։ Ինչ է սա նշանակում։ Եթե մենք ցանկանում ենք մարզերը զարգացնել, դա պետք է լինի կամային լուծում։ Կամային լուծումը նշանակում է, որ շահութաբերությունը այդ ամենի չի կարող լինել այնպիսին, ինչպիսին Երևանում։ Այսինքն մենք միտեղ շահելու ենք, մի ուրիշտեղ կորցնելու ենք։ Եթե համակարգը լիբերալ է, ապա բիզնեսը կգնա այնտեղ, որտեղ շահութաբերությունը բարձր է, եւ ոչ մի պայմաններ, ազատ տնտեսական գոտիներ եւ այլն չեն կարող դա կոմպենսացնել։ Դա է ցույց տալիս ամբողջ փորձը, եւ Հայաստանի փորձը, եւ համաշխարհային փորձը։ Պետության միջամտությունը անարդյունավետ կարող է լինել, հարկերից ազատելը, չգիտեմ, լեգոտաներ սահմանելը, ուղղակի այն արդյունավետության գործակիցը չի ունենա, ինչ որ ստեղծել պայմանները, մի բան է, այնինչ դուք ասացիք, պետական ներդրումներ կատարել այնպիսի, որոնք բավարար են ինչ որ բան զարգացնելու համար, դա երկրորդ քննին է։ Մենք ասում ենք, մինչև չլինեն պետական մեծ ներդրումներ մարզերում, չի զարգանա մարզը, որտեղ պետական մեծ ներդրումը կոնկրետ գումարները ցույց են տալիս, որ պետությունը տրամադրված է ռազմավարական զարգացման այդ տարածքների, եւ դրա համար կատարել է ահա այսպիսի աշխատանքներ, ոչ թե պարզապես պայմաններ է ստեղծել, եկեք եւ ստուգեք, կստացվի թե չի ստացվի, այլ ինքը կատարել է ծախսեր, եւ այդ ծախսերի կատարման փաստը ինքը կբերի այլ ինվեստիցիաներ։ Սա նշանակում է, որ լիբերալ տնտեսական քաղաքականությունից պետք է ձերբազատվել, պետք է մշակել նոր քաղաքականություն, որը արդեն կախված է մեր երկրի աշխարհաքաղաքական վիճակից, տնտեսական վիճակից եւ քրիտիկական վիճակից։ Սա նշանակում է, որ լիբերալ տնտեսական համակարգի միջոցով ոչ մի իրական հարց որակական լուծում չի ստանա։ Սա պետք է մեկընդ միշտ հիշել եւ նոր բաներ մտածել։ Ես մի փոքր ավելի մեղմ վերաբերվում եմ լիբերալ տնտեսությանը, բայց եւ այնպես նշեմ հետեւյալը։ Զարգացած լիբերալ տնտեսությունները ենթադրում են ազգային կապիտալի առկայություն։ Ցավոք, մեր ազգային կապիտալ ներկայացնող ուրեմն համախումբը, հանրությունը այսօր չունի գիտելիքների այն պաշարները, ազգային գիտակցություն, չունի ազգային գիտակցությունը, եւ նրանց պատկերացումները շատ նեղ են։ Դրա համար ամեն մի կենցաղային, հա, խոսակցություններում մենք անթատ լսում ենք հերթական օբյեկտը սարքվել, հերթական ռեստորանը, հյուրանոցը եւ այլն, որ անշուշտ լավ է, քավլիցի, բայց միայն դրանով իհարկե մենք հանրությունը չենք կարող զարգացնել, այսինքն մենք պետք է իմանանք, որ նման տնտեսության, տնտեսական ուղղվածությամբ նախկինում, որ կա եւ այսօր էլ ինչ որ չափով, ուրեմն մենք որևիցե զգալի արդյունքների չենք կարող ուղղակի տեսականորեն եւ պրակտիկայում հասնել։ Սա խիստ կարեւոր էլեմենտ է։ Եվս մի հավելում։ Իսկ ինչպես զարգացնել բարձր տեխնոլոգիական եւ գիտատար արդյունաբերությունը որ ոլորտներում, եթե մենք համարում ենք, որ լիբերալ տնտեսակարգում դա հնարավոր չի զարգացնել։ Մենք ընդգրկվել ենք Եվրասիական տնտեսական միություն։ Ռուսաստանի ռազմաարդյունաբերական համալիրը արտադրում է տարեկան մոտավորապես 150 միլիարդ դոլարի արտադրանք։ Այսինքն դա Հայաստանի համար հսկայական շուկա է։ Ինչ է նշանակում ռազմաարդյունաբերական համալիր։ Այս համալիրի նշանակալի մասը դուրս է գտնվում շուկայական հարաբերություններից։ Դա կոնկրետ կա պատվեր։ Այո, եւ եթե մենք կարողանանք ցույց տալ, որ Հայաստանում կան մշակումներ, որոնք կարևոր են ռուսական ռազմաարդյունաբերական համալիրի համար, ապա այն բոլոր ծախսերը, այն բոլոր դժվարությունները, այն ամբողջ մրցակցությունը, որին Հայաստանի դեռևս արդեն գոյություն չունեցող ըստ էության արդյունաբերությունը եւ այդ ոլորտները, որոնք ցանկանում են մտնել բարձր տեխնոլոգիական արդյունաբերություն, այդ գործանակ չեն կարողանա դա անել այլ տարածքներում, Եվրոպայում, Ամերիկայում կամ այլ զարգացած տարածքներում դա անհնար է։ Ռուսաստանում դա հնարավոր է, որտեղ այդ ամենը գտնվում է շուկայական հարաբերություններից դուրս։ Պարզապես պետք է փնտրել, աշխատել եւ կամային լուծումներ տալ դրան։
Ես կցանկանայի մեկ այլ հարցի անդրադառնանք ժողովրդագրական իրավիճակի հետ կապված։ Մենք գիտենք ժողովրդագրության բնութագրիչներ են հանդիսանում ցնելության մակարդակը եւ հասարակության ծերացող լինել կամ չլինելը։ Այդ երկու առումով էլ մենք ունենք խնդիրներ եւ մեկը մյուսին կարծես թե շղթայապես կապված են։ Այ ինչպես կմեկնաբանեք, ինչու հասանք այս վիճակին, որ մեր նման երկիրը ռազմավարական այս բնագավառում ունենք շատ խիստ ցածր ծնելիություն։ Արդյոք դա սոցիալ-տնտեսական պատճառներով կրկին պայմանավորված։ Առաջին հայացքից գուցե եւ այդպես է, բայց իրականում երբ ինք ավելի խորանում ենք թվերի մեջ, հետաձուները ցույց են տալիս լրիվ այլ պատկեր։ Տեսեք, ժողովրդագրական ծերացումը դա ածանցվում է ծնելիության ցածր մակարդակից։ Եթե երեխաները քիչ են ծնվում, ապա աստիճանաբար ժամանակին ոչ թե համեմատականը, ով ծնվել է, նայել ի վերջո պիտի ծերանա, շատ եթե քիչ մարդ ծնվում, իսկ առաջ շատ մարդիկ են ծնվում, որոշ ժամանակ հետո ծերերը ավելի շատ կլինեն, քան թե երիտասարդները։ Սա նշանակում է, որ հիմնական խնդիրը ծնելիության մակարդակի բարձրացումն է։ Ինչ է դա նշանակում։ Ծնելիության մակարդակի հետ կապված կա երկու հիմնական խնդիր։ Առաջինը, ինչքան են ուզում մարդիկ երեխա ունենալ, եւ երկրորդը, ինչքանով են նրանք իրականացնում այդ ցանկությունը։ Առաջինը ֆունդամենտալ պատճառ է, եթե մարդը երեխա չի ցանկանում ունենալ, ոչինչ նրան չի ստիպի ունենալ երեխա։ Երկրորդը արդեն կապված է սոցիալ-տնտեսական եւ այլ խնդիրների հետ, բայց ուսումնասիրությունները եւ հաշվարկները ցույց են տալիս հետեւյալը. իրականում ծնելիության մակարդակի անկումը Հայաստանում, ինչպես նաեւ ամբողջ աշխարհում, Հայաստանում վստահաբար կարելի ասել, աշխարհի մասին մենք ասում ենք այլ հրատարակությունից ելնելով, դա մշակութային պատճառներ են, մշակութային փոփոխությունները։ Մարդիկ այսօր ոչ թե ունեն ապագայի նկատմամբ կամ իրենց սերունդների նկատմամբ, կոլեկտիվի նկատմամբ, ընդհանրականի նկատմամբ արժեքների գերակայություն, այլ սեփական կյանքում, սեփական ինքնաիրականացման եւ իրենց եսակենտրոն նպատակների իրականացման գերակայություն։ Այո, սուբյեկտիվ անձնական, նեղանձնական պատճառներով։ Այո, ինչ է սա նշանակում։ Այս տեսակետից երեխան դառնում է բեռ։ Սա նշանակում է, որ պետք է արժեքային փոփոխություններ տեղի ունենան։ Արժեքային փոփոխությունները ամբողջ աշխարհում վերջին 40-50 տարիների ընթացքում առնվազն տեղի ունեցել հետևյալը. էգոիստական արժեքները բարձրացել են, ավելի կարևոր են դարձել, ընդհանրականները նվազել են։ Նույնը տեղի ունեցել Հայաստանում։ Երբ որ մենք դիտում ենք տարբեր տարիքային խմբերում երեխաներ ունենալու պահանջմունքը եւ այդ պահանջմունքի բավարարման մակարդակը, ապա մի զարմանալի փաստ է ստացվում, սա հաշվակային փաստ է։ Եթե 15 տարվա միջակայքեր վերցնենք, այսօրվա երիտասարդները 18-ից 30 տարեկան, 30-ից 45 տարեկան հասուն մարդիկ, 45-ից 60 տարեկան եւ 60 տարեկանից բարձր, նրանց մոտ երեխաներ ունենալու պահանջմունքը ամենաբարձր տարիքային խմբում եղել է 4.5 միջինացված, այսինքն միջին հաշվով, եթե նրանք բավարարեն իրենց ամբողջ պահանջարկը երեխաներ ունենալու, ամեն ընտանիքում կլեր կամ 4 կամ 5 երեխա, սա շատ միջինացված եմ ասում։ Այսօր դա դարձել է 3.1, այսինքն եթե այսօրվա երիտասարդները ամբողջությամբ իրականացնեն երեխաներ իրենց պահանջմունքը, ապա մեկ ընտանիքում կլինի ըստ էության 3 երեխա։ Մենք փաստորեն 30 տարվա ընթացքում, 30-35 տարվա ընթացքում կորցրել ենք այդ ցանկության մոտ 35%-ը, 1/3-ը նվազել է։ Դրանից հետո գալիս է արդեն հետևյալը, իսկ եթե ունեն այդպիսի պահանջմունք մարդիկ երեխաներ ունենալու, ապա որքանով է այդ պահանջմունքը բավարարվում։ Եվ զարմանալին այն է, որ պահանջմունքի բավարարումը կատարվում է մոտավորապես 60-62% չափով, անկախ նրանից մենք գործ ունենք այսօրվա երիտասարդության հետ, թե 60 տարեկաների հետ, ովքեր երիտասարդ են եղել, ընդհանրենք 30-40 տարի առաջ։ Ինչ է սա նշանակում։ Որ սոցիալ-տնտեսական պայմանները, որոնք այսօր մարդիկ բերում են որպես պատճառ, որ երեխա չեն ունենում, դրանք իրականում մշակութային պատճառներից են բխում։ Իրականում ունենում են 60% չափ երեխաներ այն քանակից, որ նրանք կուզենային ունենալ այսօր թե 40 տարի առաջ։ Սա նշանակում է, որ իրականում, եթե մենք ուզում ենք ծնելիությունը բարձրացնել, նախ եւ առաջ պետք է մշակութային ինֆորմացիոն խնդիրներ լուծել։ Մենք պետք է վերականգնենք այն ավանդական արժեքները, որոնք ավանդական ընտանիքն են։ Այդ ուղղությամբ քայլեր արվում են այսօր Հայաստանում արժեքային համակարգը փոխելու տեսակետից։ Գիտեք ինչ, պարոն Հարցեր, միգուցե դուք լրացնեք, կամ եթե ասելիք, ասեմ, իրոք մեծ հիմնախնդիր է դա, երկու խոսքով ավելացնեմ, որ դա սպառողական հանրությանը բնորոշ այսպես հիմնախնդիրներ են, մասնավորապես
օրինակ մենք ապրում ենք հասկացությունների մեջ, որը լավ չի ընկալվում հանրությանը, օրինակ ինչ է նշանակում քաղաքացիական հասարակություն, երևի շատ դժվար պատասխանեն այդ հարցին, դա ինչ է, ինչպես եւ ժամանակին ինչ է կոմունիստական հասարակությունը, այսպիսի խնդիրներ կան եւ իհարկե մենք պետք է հաշվի առնենք, որ վերադառնալով ակունքներին, որ մենք պատերազմող երկիր ենք եւ մենք չենք կարող հետևել այն մեյնսթրիմին, որով գնում է աշխարհը ցավոք սրտի։ Այ մենք խոսում ենք ազգային կապիտալի մասն, օրինակ նույն Իսրայելում այս խնդիրները այլ կերպ են դիտարկում։ Ես հասկանում եմ, որ մենք Իսրայել չենք, մենք մեր խնդիրներն ունենք, շատ բաներով տարբեր ենք, բայց պետք է մի փոքր մեր մոտ ավելի ոչ ստանդարտ մոտեցումներ ունենանք, քան այլ երկրներում, եւ այս առումով այս հետա ինչպիսի արժեքային համակարգում ենք ապրում, մենք ծրագրում ենք Սամվելի հետ միասին, որ կատարելու ենք հետազոտություն նախորդ տեղեկատվական դաշտի ազդեցությունը հանրության վրա, հենց այս եզրաբանությամբ, նույն ուրեմն ժողովրդագրական խնդիրների ինչպիսի արժեքներ են քարոզվում, ինչպես են մոտեցումները այս խնդիրներին, եւ հույս ունենք, որովհետեւ բավական մասը մեր տեղեկատվական ԶԼՄ-ի այդքան նրանց գործունեությունը, կարող եմ այսպես փափուկ ասել, այդքան էլ չի նպաստում մարդկանց իրենց հայրենիքում ապրելու ցանկությունը բարձրացնելու ուղղությամբ։ Այնպես որ սա դեռ երկար աշխատանք է պահանջում, դա Աստված որպեսզի մենք այդ բոլորը կատարենք։ Պարոն Մանուկյան, ժողովրդագրական իրավիճակի հետ կապված ուղղակիորեն առնչվում է նաև ներգաղթը, ընդհանրապես ներգաղթ երևույթը, հատկապես մեր նման երկիրը, որը ունի մեծ սփյուռք դրսում, ցանկացած պահի կամա թե ակամա կարող է ներգաղթային պրոցեսներ կազմակերպել։ Մեր երկիրը պատրաստ է նման իրավիճակներում կազմակերպելու որոշակի ինտեգրացիոն գործընթացներ, որպիսի, այո, օրինակ ինչպես Իսրայելն է անում այդ կիբուցաների համակարգը, բան, իհարկե մենք դա չունենք, պարզ է, որ չունենք, բայց արդյոք չկան թեկուզ առաջի քայլերը, որպիսի հետագայում այն մարդիկ, երբ որ հազարներով ինչ որ իրավիճակի ստեղծված հայտնվել են հայրենիքում, հետո ինտեգրացիոն խնդիրները չլուծվելու արդյունքում չդառնան նոր արտագաղթողներ, ավելի հաստափված, ավելի նեղացած հայրենիքից, այդ ուղղությամբ ինչ որ քայլեր անում ենք, որպիսի գոնե բալանսավորենք ժողովրդագրական մեր խնդիրները։ Հայաստանը պատրաստ է ճիշտ այնքանով, որքան Սիրիա հայը մնացել Հայաստանում։ Մնացել են շատ ավելի քիչ, քան եկել են։ Այո։ Սա նշանակում է, որ լուրջ պրոբլեմներ կան։ Պրոբլեմները համակարգային են։ Մենք ուսումնասիրել ենք փորձը, միջազգային փորձը ներգաղթ կազմակերպելու։ Միակ փորձը, որը մեր համար կիրառելի է, դա Իսրայելի փորձն է։ Ընդ որում, դա կիրառելի չի ամբողջությամբ, այն կիրառելի է միայն իր բաղկացիչ մասերով, ինչու, որովհետև Իսրայելը ինքը հարուստ պետություն է։ Բացի դրանից, իսրայելական սփյուռքը, որը շատ ավելի հարուստ է, քան հայկական սփյուռքը, ուղղակիորեն ունի այդպիսի ծրագրեր ներգաղթ կազմակերպելու համար Իսրայել, այդ ծրագրերը գործում են 100 տարուց ավելի։ Նրանք ունեն մեծ փորձ, մեծ հնարավորություններ եւ արդյունավետ կերպով իրականացրել են այդ գործընթացը, չնայած ես կարծում եմ, որ այսօր իրանք էլ ունեն պրոբլեմներ այդ խնդիրների հետ կապված։ Կարծում եմ, վերջին տարիներին արդեն արտագաղթել է իրենց մոտից գրանցվել։ Փոքր քանակությամբ, բայց այնուամենայնիվ միտքը Իսրայելի շրջապատը շատ ավելի ծանր է, քան թե Հայաստանինը, ոչ թե պոտենցիալով, այլ արդեն իրականացված պոտենցիալ։ Անթադ պատերազմների մեջ է այդ երկիրը, արդեն իր ստեղծելու պայիս միջև այսօր պատերազմների մեջ է։ Դժվար է ասել, ավելի շատ պատերազմել են, թե չեն պատերազմել։ Հետևաբար այդ փորձը մենք մի փոքր մշակեցինք Հայաստանի համար, մենք տրամադրել ենք դա մեր աշխատանքի մեջ եւ ցույց ենք տվել, թե որ բաղադրիչներ է հնարավոր առաջին հերթին ներդնել։ Բայց բոլոր դեպքերում այստեղ մենք ունենք շատ լուրջ խնդիր, միջմշակութային հաղորդակցության հետ կապված խնդիրներ, այն սոցիալական դիստանցիաները, որոնք կան այսօր հայերի էթնոմշակութային խմբերի մեջ, բավականաչափ մեծ են, անթույլատրելի մեծ են, եւ ինֆորմացիոն մշակութային քաղաքականությունը ինքը պետք է ուղղված լինի, որպեսզի հայերի մշակութային խմբերը, ենթամշակութային խմբերը միջև սոցիալական դիստանցիաները նվազեն, որպեսզի մարդիկ կարողանան ոչ միայն ասել, խոսել միասնականության մասին, ասենք տոնակատարությունների ժամանակ, այլ իրենց կենցաղում եւ իրենց աշխատանքում, հատկապես կենցաղում եւ հատկապես աշխատանքում։ Այստեղ շատ խնդիրներ կան։ Եղավ, շնորհակալություն։ Ես ցանկանում եմ վերջին հարցը ձեզ ուղղել, պարոն Հարությունյան, այս հետազոտությունները, որոնք դուք ներկայացրեցիք, վերաբերում են միայն Հայաստանի Հանրապետությանը, թե
նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը, որտեղ մենք փաստորեն մի երկիր ենք, մի նույն հարթությամբ ենք եւ խնդիրները կարծես թե պիտի նույնական լինեն։ Թե այնուամենայնիվ այնտեղ որոշակի առանձնահատկություններ կան։ Կա նման դրույթներ, որ անդրադարձել եք Ղարաբաղի ստեղծած իրավիճակում։ Քանի որ չենք անդրադարձել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը, միայն այն պատճառով, որ մենք դիտարկել ենք Հայաստանը, որտեղ եւ Հայաստանի Հանրապետությունն է, եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունն է, այստեղ խնդիրները ընդհանուր են բոլորիս համար։ Բոլորիս համար ընդհանուր են, եւ ձեր ուշադրությունն եմ դարձնում հենց այս հարցի շուրջ, որը նույնպես մշակութային, ուրեմն որոշակի ուղղվածություն ունի հայկական տեղեկատվական դաշտում։ Գրեթե չեն գնում գործընթացներ, որոնք ինտեգրեին մեր տարբեր մարզերը։ Քանի անգամ ենք մենք տեսնում այս կամ այն մարզային կենտրոնը մեր ուրեմն հեռուստատեսությունում կամ լրագրային լուսաբանումներում։ Կամ թեկուզ լրատվական ինչ-որ առօրյա կյանքից մի լրատվական հոսք։ Ղարաբաղի մասին մենք լսում ենք, եթե ասված չանի, սահմանում միջադեպ բացարձակ որևէ այլ տեղեկատվական հոսքը չի գալիս։ Ես չեմ ասում, որ մենք ընդհանրապես չենք տեսնի ջավախտի մասին որևիցե մի հաղորդում։ Սա բերում է այն ատոմիզացիային հանրության, որը բնավ չի նպաստում նաև ժողովրդական խնդիրների լուծմանը։ Շնորհակալություն, պարոնակ, հետաքրքիր և վերլուծական փաստառատ նյութի համար, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Այսպիսով, սիրելի հեռուստադիտողներ, այսօր մենք խոսեցինք չափազանց կարևոր ժողովրդական խնդիրների շուրջ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, մնացեք հաղորդությամբ։